Ժողովուրդ, ծանոթության ակումբների տեղը չգիտեք? Ափսոս, ուրեմն լեննական էի, դպրոց կեշտա երնեգեն վախտը, մեկ էլ շուխուրն գավ, թե Երևանից ընձի ուզող է եկե, ես մերոնք հենց Երևանի ձենը լսեցին, ոտները թուլծավ, սեցին հա անպայման կհամաձայնվինք, թող մեր աղջիկն էր տա Երևան ապրի, ընձի տարան կոխեցին սպալնյան, խնամոնք նստան զալը, դուս եկա, տեսա փեսացուն է նստած է, կմոտենամ դեպի իրան, հա տեղի չի շարժվի, կսեմ ես ինչ անշնորհք երևանցի է, հեշ կուլտուրա չունի, հարսը կմոտենա իրան, իսկ ինքը տեղի չի շարժվի, քարոր չմոտեցա տեսա, կայնած էր, բոյը մեկ ու 45, իշխոր կինդերի միջեն խաղալիքների ձեղներ, սիզ նաչոք է ինչ է զարգեմ դոշիս մանգամը, դեր արդեն տվել են ինչ են է, անունս մեկ երգուշ չէ են է, համաձայնվա էգանք Երևան, բայց ամենակարևոր ասեմ, բրնվեք որ չընգնիք, անունը, անունն էլ Ադամ էր, հողերս գլխուտ մի Ադամ երեխա չկրծավ ստեղծեր, ուքսեր ես Ադամն եմ, մարդկության նախահայրն եմ, Ադամավարի ծնվել եմ, Ադամավարի կաբրիմ, Ադամավարի էլ բդի մեռնիմ ունձի թաղեք, է հերի տնիս տեղից օրերից մի օր մեռավ, ծմեռնոցով, սեցի իրահոսյատը կադարեմ, վերցրինք մորե մեկ դրեցինք էդ անդեր տագաղը, հետո հիշեցի որ մի ատրիբուտ մեկա, տերևը, կանդեր մնայց ծմերվակեսին ես տերև ուրդի ճարեմ, հիշեցի որ խաղողի թուպ էի պագել, բերեցինք հարևներով, տարդգինք, ջոգինք, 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 վերջը ամենապզդի տերևը, դոշնի վրով եղավում, անցավ որոշ ժամանակ, հարևանիս կանայք, թե ծանոթության ագումբ է, բացվեարի էշտանք, սիկա դուք չորստե մարդ ունիք, սավ ավելոր թիկ էր, փորչի ծագ է, ես է շորչուն է, Ադամը թվերի շորերը սակա գնացի, դուրը բացվավ, ես չորսին տարան մեզ սեղանիմ նստծրի, ընձել առանձին մեզ սեղանիմ, կամ եկ է դուրը բացվավ, ու մեզ սիրում, թիկնեղ, երիտասար տղեմ սպես կուկա դեպինձի, աշկերը շաշ ու բիշերավ, սեցի կադիկ դեպինձի կուկա, եգավ սպես ձերը տնգեցավ, կարելի է, ու դեղ ես առանց երկար բարակ մտածելու ընձի գծեցի իրա վրա. Մեզ կպարեմ, մեզ կպարեմ, պարելուն ումբես էի կարոց է ժողովուրդ, ես այլանդական գջիցս մեզ մունդար բաներ կշշնջա, մեր մեջ ուսաս բայց մեզ դուրս կուկարոր, որտև էդ Ադամ ընձի հեջտպես պարեր չեր ասե, մեկս է մի մացեք ընձիքսեր, մեզ մի ադմ գրավատ ունիմ, ինչ խորայի ռպոր տեղնի, արեշտանք վրեն պասատկա ենենք, մեկե երաշտությունը պրծավ, իսպես էրավ, հմի ձերով էրա, սինչի ծնողներ դել են եկ է, սավ չէ, թակնված տեսախըցիկ էր, դրմար մի ես էլ էլի ծանոտության ագում մանքուկամ, որ ոչ թակնված տեսախըցիկ էղնի, ոչ է ավել պագասպան, մեղ այդին տղամարդում հանդիբիմ։